Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ դերասանուհի Լուսինե Կիրակոսյանը, ով 10 տարիներ խաղացել է Հրաչյա Պլանյանի անվան դրամատիկական թատրոնում, երկար ժամանակ է Սիրելի թատրոնում չի խաղում։ Պատճառն իրեն հայտնի չէ։ Թերթկետեմ լայվն անկեղծ զրույց ունեցել դերասանուհու հետ թատրոնի, Սիրելի դերերի եւ ապրումների մասին։ Տիկին Լուսինեն հիշել է, որ թատերական ինստիտուտի երկրորդ կուրսում էր սովորում, երբ սկսեց խաղալ դրամատիկական թատրոնում։ Հրաչյա Ղափլանյանն ինձ առաջարկեց տուն տալ, դրա դիմաց պետք է խոստանայի, որ կխաղամ միայն դրամատիկական թատրոնում։ Իմ կուրսհայքը Վարդան Աջեմյանն էր, ով ինձ վերցրել էր հետագայում Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում խաղալու համար։ Ես խոստացա Հրաչյա Ղափլանյանին ու խոսքիս տերը եղա մինչև այսօր։ Մի բան էլ կա, ես ատնալյուբ եմ։ Հայերեն բառը գիտեմ, բայց այս դեպքում ռուսերենն ավելի լավ է հնչում։ Երբ այլ թատրոններ եմ գնացել, ինձ նեղված եմ զգացել, չնայած արդեն մեր թատրոնում եմ նեղվածքում, որովհետև դերեր չեմ ստանում։ Պատճառն ինքս էլ չգիտեմ։ Դերասանուհին ասել է, որ կարոտում է բեմը, բայց ոչինչ անել չի կարող։ Ես զրկվեցի և անձնական երջանկությունից, և իմ երեխաներից, որոնք ծնվեցին մահացան, և առողջությունից։ Մնացի միայնակ, ամեն ինչ տալով թատրոնին, բայց ժողովրդի կողմից մենակ չմնացի։ Ժողովուրդն ինձ սիրում է։ Ինչպես կարող եմ չկարոտել բեմը։ Կարծես երեխա ունենաս, որին 11 ուրիշին և երբեմն հեռվից նայես։ Իմ ամբողջ կյանքը տրագիկոմեդիա է։ Չեմ կարող ասել, թե դրանից որն է շատ կամ քիչ եղել։ Նույնիսկ իմ հումորի մեջ տխրություն կա։ Ասել է նաև հավելել, որ եթե իր մասին ներկայացում բեմադրվեր, վերնագիրը կլիներ կարոտ, որովհետև այն իր մեջ շատ է, չի անցնում։ Կա անհույս և հույսով կարոտ։ Անհույս այն մարդկանց հանդեպ, ովքեր մահացել են ու հետ բերել չես կարող։ Իսկ հույսը այն մարդկանց հանդեպ է, ում կարող ես տեսնել քո կողքին, բայց չես տեսնում, պետք չէ որ տեսնես։ Հարցին, թե ինչպիսին է իր առօրյան, դերասանուհին պատասխանել է. Արթնանում եմ, ճաշ պատրաստում, տանում ու կերակրում դրսի շներին, կատուներին։ Տանն էլ մեկ շուն և երկու կատուն եմ։ Այդ ամենն ինձ օգնում է, երբ չարչարվում եմ, ինձ լավ եմ զգում։ Նաև ստեղծագործում եմ, ցանկանում եմ այդ ստեղծագործությունները հավաքագրել ու գիրք հրապարակել։ Երեք հայրիկիս մահվան օրն էր, որից արդեն 39 տարի անցել։ Մոմ վառեցի, խունկ ծխեցի, հուզվեցի, երգեցի։ Երգելն ինձ շատ է օգնում, բայց ուրախ երգեր չեմ երգում։ Երգելուց հետո այլ եմ ուզվում, անկախ ինձնից արցունքներս հոսում են։ Վերհիշելով իր կերտած դերերը, տիկին Լուսինեն նշել է, որ բոլորն էլ սիրում եմ։ Ինչ դեր էլ լինում է, կարողանում եմ իմը դարձնել։ Կարող եմ խաղալ և դրամատիկ, և կոմեդիա, և տրագիկոմեդիա ժանրերում։ Վերջի ժանրը հատկապես շատ եմ սիրում, կարողանում ես և հուզվել, և ծիծաղեցնել մարդկանց։ Ես նման դերեր ունեցել եմ, օրինակ, քո վերջին հանգրվանը ներկայացման մեջ։ Դրամատիկական թատրոնում իմ առաջին դերը եղել է Անուշ ներկայացման մեջ, որում խաղում է հեղինակին, Թումանյանին։ Սիրում եմ իմ բոլոր դերերը, բայց կարող եմ առանձնացնել հենց քո վերջին հանգրվանը ներկայացումը, որտեղ մեկ գիշերվա մեջ Ժորա Հարությունյանն ինձ համար տղամարդու դերը փոխեց կնոջ։ Կարանցնացնեմ նաև ավտոբուս, սերու ծիծաղ, շոկոլադ ուտող զինվորը, Վարդգես Պետրոսյանի հայկական էսքիզներ ներկայացումները, ընդգծել է նա։ Դերասանուհին զրույցն ընդհատեց ասելով, որ մի տեսակ տխրությամբ է պատվում հոգին։ Նկատել է, որ այս դեպքում պետք է մի լավ անեկդոտ պատմել, որպեսզի ընթերցողի սիրտը բացվի։ Գյումրեցին և Քյավարցին միասին գործ են սկսում, Քյավարցին ասում է՝ «Արի խմենք, ով կխախտի կդառնա մեր տնօրենը»։ Խմում են 1, 2, 3, 4 շիշ, Քյավարցին ասում է՝ «Մի հարց տամ, այդքան խմեցինք, ես Քյավարցի եմ, չեմ կարողանում էլ խմել»։ «Դու ինչու չես հարբել»։ Գյումրեցին ասում է՝ «Ես ողին դեռ կուլ չեմ տվել, բիրանիս մեջ եմ»։ Պատմել է նա։ Կատակը կատակ, զրույցը զրույց։ Տիկին Լուսինեն կրկին մտքերի մեջ է ընկել և ասել, որ մարդիկ իր կյանքի ընթացքում շատ բան են անում, բայց միշտ թվում է, թե չի արել այդ գլխավորը։ Ճգնում է, տանջվում, ամեն ինչ անում, բայց նորից նույն է թվում, դեռ ամենակարևորը կա։ Մարդու հոգին անծայրածիր է, միշտ ձգտում է նորին, կյանքները անընդհատ փոխվում նորովին։ Ուզում ես թռչել, ստեղծագործել, բայց ոչ մի հնարավորություն չեն տալիս։ Ես հիմա մոլորված եմ, մարդիկ կան, ովքեր իրենց համար ստեղծում են ներկայացումներ բեմադրում։ Ես այն մարդկանցից չեմ, քարշվում եմ պատյանիս մեջ և մնում։ Ես մենակ եմ, բայց մենակ լինում եմ կամ հուսահատված, կամ տրամադրված։ Ինձ համոզում եմ, որ պետք է տրամադրվեմ, բայց դրանից հետո հուսահատվում եմ ու մնում մենակ։ Միշտ սպասողական վիճակի մեջ եմ, բայց ում չգիտեմ։ Հեռվում ինչ-որ աղոտ լույս է վառվում ու դա դառնում է իմ հույսը, որը կմարի այն ժամանակ, երբ մարի իմ կյանքը։ Եզրափակել է տիկին Լուսինեն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։